Սատար կա շուկան։ Ինչի հետ է կապված։ Թանկացման։ Հաճախորդներ չեք ունենում։ Դե ունենում ենք, բայց թանկ է։ Կիսով չափ են մարդիկ գալիս։ Քանի տարի է, որ այս շուկայում եք աշխատում։ Նման 21։ 21 տարի աշխատում եք, նման խնդիրներ եղել է, որ հաճախորդներ չունենաք, կամ մարդ չմտնի։ Դե հիմա ընդհանուր էս մի քանի տարի է, ինչ թանկացել է ոսկին, կտրուկ նվազել են հաճախորդները։ Նախորդ տարվա համեմատ ինչքան է այս տարի թանկացել գինը ոսկու։ Արդեն չեմ կարա հիշեմ։ Մարտ ամսից էս կողմ արդեն մոտ չիստոտայի մեջ ինչքան է տարբերություն տալիս։ Մոտ 25-30 դոլարով բարձրացել է գրամի մեջ։ Իսկ որ հարկերը բարձրացվել են, ձեզ վրա ինչպես են անդրադարձել։ Այդքան ասում ենք, բան չփոխվեց իրականում։ Ձեր խնդրի լուծում չեն։ Չէ, լուծում չէ։ Հայտարարագիր պատրաստվում եք ներկայացնել։ Չեմ մտածել այդ ուղղությամբ։ Մինչև նոյեմբերի 1-ը, եթե չներկայացնեք, ստուգանվելու եք, տեղյակ եք։ Չեմ մտածել դեռ ոնց ա լինելու։ Երբ որ Հնարավոր է եւ հայտարարագիր չներկայացնեք։ Եթե տեսնենք մեզ ձեռ չի տալի, կարող է չաշխատենք։ Պետք է նայենք մեզ ձեռնտու լինի։